Եվ իհարկե առանց ժամանակ կորցնելու մի անգամից շարժվում ենք առաջ։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում եք նրանց, ում կողքով անտարբեր է անցել նույնիսկ էվոլյուցիան։ 11 վայրկյան առաջ դիմավորեք գնացիք։ Մոսկվա։ Բարի երեկո, շատ ուրախ ենք, որ դուք գտնվում եք այստեղ, մենք ներկայացնում ենք 11 վարկյան Edge-ը, դա նշանակում է մենք ցույց ենք տալիս իշխոր իրավիճակ, եթե ցույց ենք տալի ինչ է տեղը ձել այդ իրավիճակը 11 վարկյան առաջ, այսպես մատ լակոտ բան։ Եվ մեր առաջին 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան, ողորայս։ Արա Մելո, ինչ ես խոսում, արա։ Արա Աշճան ախպեր, ասում եմ մի հատ կարտոշկա կարաքով մի հատ խփենք, հա։ Արա դու հիվանդ ես, արա ինչ կարտոշկա, արա։ Արա ախպերդ կարտոշկա ձե դուխովքում կարաքով մի հատ ուտենք, գնանք։ Արա դու հիվանդ ես, Մելո։ Արա դու ես հիվանդ ախպեր, բերանեցի ասում եմ մի հատ կարտոշկա հաց ուտենք, մի հատ նայ, արա մի հատ նայ էլի։ Արա դու ապուշ ես, արա ինչ ես խոսում, արա։ Արա դե մի հատ լավ թթուկ ախպեր, ես քանի արա քթի։ Արա Մելո, մի արա, արա։ Արա շուտ լավ էլի, արա նա դու գրոտես քեզ, արա։ Մելո։ Արա ախպեր մի հատ կարտ, չես ուզում, ես կուտեմ նոր կգամ, դու գնա։ Արա դու Մի պատի ձենես կծեմ էա։ Ես մնանա։ Կարտոշկա մելո։ Մելո։ Օրը ցիշ քթի բոզես դու։ Օրը մելո։ Ֆու արա գնախտ է։ Չես ուզում ուտես, ես ուտեմ արա։ Յախ կարա։ Ես իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հանա տելևիզորը գողացա մելո, ոսկեղեն փոքր սախ վեգանն եմ քել։ Արա մատ նայ ախբերը ցիշ կարտոշկա գցե դուխով։ Արա մելո ինչպես խոսում արա։ Սափարենք Boeing orchestra-ին բարձր։ Այդ բանը չեմ կարող, այդ ոնց արեմ, այդ հմնա հինը վերը հինդա, այդ լավ արեմ։ Խնդալու բան չեմ ասին։ Մարդիկ աշխատում է։ Դրվագա, դավայ։ Շնորհակալություն ձեզ։ Ախպեր մեր։ Հաջորդը պատկերացրեք, լավ, ուղակի սիտուացիա, բարձկա։ Օքե։ Կպնենք, արի կպնենք ախպեր, կպնենք ախպեր, արա ես խատը պավոցումս թողում, ապա մի արա, նկարում են արա, արա ես ամմտը նրի ուրիշ նպավում, մի արա, արա ես կպնեն արա, արա մի արա, ծամտը մրա, ապեր ասի կպնենք, ասի կպնենք, արա մեր ենք ես մի արես խալի ժոգի, ծամտը, արա հոպ, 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 արա հոպ, ապա հոպ, մի արա, ես կպնեն, արա ամմտ արա, արա մի արա անգեր թողել է, Արա ասում եք խոսքերի տերեղը, գնի։ Հիվանդ ես արա։ Հիվանդ դու ես։ Արի ասեմ արա։ Հաջող։ Հաջող։ 11 վարկյան առաջ։ Կպնենք։ Կպնենք ախպեր։ Շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկյանը կոմպլիմենտ։ Այսօր մերսի կոմպլիմենտի համար, ցավը տանը։ Խնդրեմ ապեր։ Աննորմալ ես դու։ Հա բայց ինչ ա, մարդը կոմպլիմենտ արեց, ինչ։ Դու դու ոչխար ես, ոչ թե մերսի կոմպլիմենտի համար։ Ոչխար քեզ։ Սի հիմար ես դու։ Մարդը քեզ կոմպլիմենտ։ Այդ ի՞նչ ես խոսում դու, ոչ թե մերսի կոմպլիմենտի համար։ Ոչ թե ինչ կա դրա մեջ, լսի շարունակում ես, ես ասում եմ ի՞նչ ես խոսում, դու ասում ես ի՞նչ կա դրա մեջ։ Բայց նորմալ ես, նորմալ ես։ Սա նորմալ է, դու։ Ոչ ես կոմպլիմենտ են անում, աղջի ջան։ Լսի օպուշ ես, մի շարունակ։ Այդ դու պայծ չես, դու կոմպլիմենտ։ Կոմպլիմենտ, կոմպլիմենտ, դուք որոշեք։ Ես գնամ կզանգեմ։ Կոմպլիմենտ արեք ես, աղջիկ ջան։ Անոսու։
11 վարկյան առաջ։ Ահա, դա կնամ, քեզ։ Արա 108։ Հաջան։ Արա եփ էս պարկերդ բերելու 10 արա։ Արա մեռնեմ քեզ, դեացեցի, չէ՞ փող չունեմ, պարկերդը չեմ տալու, բռատ։ Փող չունես, սիրուն քնիկ ունես։ Մերսի կոմպլիմենտի համար։ Շնորհակալություն, հաջորդ իրավիճակը ջղայնացած աղջնակը։ Մի քիչ շատ չես հարցեր տալիս, տղա ջան։ Հա, բայց նորմալ բան եմ ասում։ Նորմալ բան չես արցնում, շատ ես հարցնում, հասկանում ես։ Հարցերդ շատ է, ասենց երկարա ու շատ։ Բայց շատ նորմալ է, որ հարցնում եմ, ցավ։ Նորմալ չէ, ընկեր ջան, այնքան հարց ես տալիս, պայտակ հանրակի տարան եմ ինձ զգում, դե ո՞նց կլինի։ Ցավ տանեմ, հարցը հարցի հետևից նորմալ է, շատ լոգիկա։ Դե չի, դու չես կարա ինձ այդքան հարց տալ, դու չի պիտի ինձ այդքան հարց ասես, հասկանում ես, ընկերս հետևից ես սպասում ասկանում Իրավունք չունես արա ինձ այդքան հարցեր դես հասկանում ես ինչ եմ ասում քեզ այդ տղա իրավունք չունես ասում եմ զարա հոբ լավ լավ հասկացի 11 վարկյան առաջ պամիդոր վարունք մայոնեզ նստում եմ շարունակի մեջ հա սոխով բանով հստեղ եք ուտում թե տանում եք ինգեր ջան մի քիչ շատ չես հարցեր դա շատ կորվալ եմ հասկանում ես ոնա չի շատ Տասնուեք վարկան ուղակի, տասնուեք վարկան։ Արա ես ի՞նչ փնթի վիճակ արա։ Ես ի՞նչ փնթի վիճակ արա։ Արա լեկեք դե սաղը դարիլը։ Արա քսելը սաղը արա։ Ես ի՞նչ փնթի վիճակ, ես ի՞նչ դեպք վերաբերվում արա։ Քուրի մածուսինը որն արա, ամերիշ տեսելիք, ես չի տեսա։ Ինչ կներ քուրիկ ջան, ասեք դուք ի՞նչ եք իշտան։ Ախպերս, ի՞նչ ախպերս։ Դու ո՞վ ես։ Ես ի՞նչ փնթի վիճակ ա։ Ինչ ջան, կամ։ Արա ես էլ չեմ գալու։ Գնա անեցի։ Արա հո։ Կարո՞ղ եք դե կենտավրեն կարա։ Տասնուեք վարկան առաջ։ Արա ես ի՞նչ մազա արա ամանես մեջ արա ես ի՞նչ մազա արա ես ի՞նչ ճաշիս մեջ արա արա ես ի՞նչ քթի վիճակ արա ես Իսկա Ահա շնորհակալություն եւ մեր վերջին 11 վարկյանը շատ խնդալու իրավիճակ։ Կարանք։ Հա։ Դավաճի։ Տասնմեկ վարկյան առաջ։ Տրարիրան տիրան տիրարիրարիրա։ Փողերը տանի։ Փող չունեմ մոտը, սա։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսօր հարցանիքներում ցեզ բաներ չլինեն։ Ահա, միշտ փողեր են, որ խաբար ասես, հանի դոլարն է շրը։ Ես բան, հարցանիք բան հենց էլի խաբար արեք։ Հա, խաբար արեք։ Մենք վարում ենք էլ իրար։ Իրենք վարում են։ Շնորհակալություն, այս շաբաթվա համար այսքանն էր։ Կանտիպենք հաջորդ շաբաթ։ Բա-բայ։
Իսկ դուք արդեն հասցրել եք փորձել Hello Panda դասական ադիբուդիները, որոնք տարբերվում են շուկայում եղած տեսակներից իրենց մեծ ամբողջովին բացված հատիկներով։ Chipselatri D 10 տարի ձեր կողքին։ Գնի հրապարակով ցանկացած սմարթֆոն եւ վճարումները կատարիր 3-րդ ամսից սկսած։ Վերցրու հիմա, վճարիր հետո։ Պատվերներ կարող եք ամրագրել նաեւ առցանց mobilecenter.am կայքից։ Mobile Center, երբ հրապարակով գնելն իրոք ցենտր է։ Պիցա պատվերը երբեք այսքան հեշտ չի եղել։ Կատարեք օնլայն պատվեր pizza գծիկ hat.am կայքով կամ հավելվածով, կուտակեք 5 կտրոն եւ ստացեք նվեր pizza ձեր ընտրությամբ։ Վայելեք իրական pizza-ի լեգենդար համը։